Տեր, այսօր ես ընտրում եմ նայել առաջ, ոչ թե հետ։ Ես թողնում եմ իմ կասկածները և սպասումները քո ոտքերի մոտ և բացում եմ իմ սիրտը այն ամենի համար, ինչ դու պատրաստում ես առաջիկայում։ Եթե իմ առաջ կա խաչմերուկ, եղիր իմ ուղղությունը, եթե ճանապարհը դատարկ է թվում, եղիր իմ հույսը։ Ընտրում եմ քեզ, բացիր այն հնարավորությունները, որոնք կզորացնեն իմ հավատը և կմոտեցնեն ինձ քո նպատակի իրականացմանը։ Երեմիա 29:11 ասում է. «Քանզի ես գիտեմ այն մտադրությունները, որոնք ունեմ ձեր մասին, ասում է Տերը, մտադրություններ խաղաղության համար և ոչ թե չարիքի, որպեսզի ձեզ ապագա և հույս տամ»։ Սովորեցրու ինձ տարբերել քո ձայնը բազմաթիվ ձայների մեջ, չվախենալ նրանցից և չփակվել անցյալի հիասթափությունների պատճառով։ Թող որ յուրաքանչյուր նոր քայլը լինի վստահության քայլ, ոչ թե վախի։ Ես ընդունում եմ այն փոփոխությունները, որոնք գալիս են քեզանից, և հավատում եմ, որ դու տանում ես ինձ այնտեղ, որտեղ պատրաստված է ավելի, քան ես կարող եմ պատկերացնել։ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։